Բոլոր ջերսերնի, արնակիցներ, բարև ձեզ, սիրելի Երևանցիներ։ Ահա ուզում եմ շնորհավորել երեք վանտրությունների կապակցությամբ, շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր եկել էին իրենց քվեն տվել են մեր քաղաքի, մեր Երևանի ապագայի համար։ Իսկ ինչու եմ շնորհավորում, որովհետև արդեն գաղտնիք չէ, որ իշխանությունները երեք պարտություն են գրել։ Երևանի ավականիում կա 65 մանդատ, եւ այս 65 մանդատները բաշխել են հետերյալ կերպով։ Քաղաքական ֆառմանագիր կուսակցություն 24 մանդատ, մենք, այսինքն ազգային առաջընթաց կուսակցությունը 14 մանդատ, Մայր Հայաստան դաշինքը 12 մանդատ, Հանրապետություն կուսակցությունը 8 մանդատ եւ Հանրային Ձայն կուսակցությունը 7 մանդատ։ Այսպիսով 65 մանդատից Երևանի ավանական ու իշխանությունը ունի ընդամենը 24 մանդատ եւ ընդդիմադիր 4 ուժերը իրար հետ միասին ունեն 41 մանդատ։ Եվ այսպես ինչպես կարող ենք շարժվել առաջ։ Քանի որ եւ ես, եւ մեր թիմը մշտապես գործել ենք բաց թափանցիկ հարաբերականորեն ներկայացնել ենք մեր բոլոր առաջարկները եւ լուծումները այս անգամ եւս հենց այդպես էլ ուզում ենք անել։ Քիչ առաջ ունեցավ մեր նորաստեղ ֆրակցիայի նիստը եւ նիստի ժամանակ որոշում կայացվեց այդ որոշումը ես ուզում եմ հարաբարակայնստել եւ մեր Երևանցիների համար եւ մնացած քաղաքական ուժերի համար։ Եվ այսպես մեր առաջարկը, քանի որ այս 4 անդիմադիր ուժերը իրար հետ ունեն քաղաքական եւ գաղափարական տար아ձայնություններ, մեր առաջարկը հետեւյալն է, է։ Եվ քանի որ մեր ուժ այս 4 անդիմադիր ուժերից առաջին տերն են գravel քվյարկության շնորհիվ, մենք առաջարկում ենք, որ մենք առաջադրենք Քաղաքապետի թեկնածու խոսքը ի մասին է եւ մնացած քաղաքական ուժերը այս դեմանդիր երեք ուժերը առանց որևից է կոալիցիաներ կազմելու առանց որևից է պայմանավորվածությունների առանց որևից է ստվերային պայմանավորվածությունների եւ որևից է նախապայմանների غان եւ քվեարկեն այս թեկնածուի համար ի շինչու նորից հիշեցնեմ, քանի որ մենք ունենք քաղաքական եւ գավաթարական տարածայնություններ, եւ սա շատ ազնիվ կլինի, թե մեր ընտրողների նկատմամբ, թե ամեն մեկս մեր նկատմամբ ոչ միք իր սկզբունքներից դուրս չի գա, եւ նաեւ գրխավոր նպատակը, այն է քաղաքացական պայմանագիր կուսակցությունը զրկել քաղաքային իշխանությունից, այս նպատակը, որը բոլոր ընդդիմադիր ուժեր ունեն, կարող ենք իր կատարածել։ Սա առաջին մեր առաջարկն է, այսինքն դրա հետևանքով եթե ընտրվում է քաղաքապետ, ես ստանձնում եմ քաղաքապետի պաշտոնը, մեր քաղաքական ուժը ստանձնում եք քաղաքային իշխանությունը եւ սկսում ենք աշխատել։ Մնացած ուժերը դառնում են ընդդիմություն եւ մենք իրականացնում ենք այս աշխատանքը։ Եվ այդ այս ընդիմադիր երեք ուժերը արդեն իրենց վերահսկողական ֆունկցիաները կարող են իրականացնել որ որպես ավականու անդամ, այսինքն իրենք լիարժեք իրավունքներ ունեն վերահսկելու այն բոլոր գործողությունները, որը կանենք ես որպես քաղաքապետ եւ մեր ուժը որպես քաղաքային իշխանություն։ Սա առաջին տարբերակը։ Եվ երկրորդ տարբերակը, եթե ինչ-ինչ պատճառներով այս երեք ընդիմադիր ուժերը չեն համաձայնվում մեր առաջին տարբերակին, ապա մենք կարող ենք գնալ նոր քաղաքային ընտրությունների եւ Թող artı joint-ը որոշի հետագա ընդհացքը։ Ինչպես ենք դա անում, շատ պարզ։ Քանի որ ինչպես նշեցի 65 մանդատից ավականու Երևանի իշխանությունը ունի ընդամենը 24 մանդատ, ապա առաջին նիստը ավականու որը պետք է հրավիրվի եւ դրա համար պետք է ապավել քվորում, կարող է չհրավիրվել, այսինքն քվորոմի համար պետք է 33 ձայն իշխանությունը ունի այդ 33 զայնը։ Իսկ ընդդիմությունը ուզենա, այնպես կարող է կազմակերպել, որ քվորում չլինի, նիստը չկայանու քաղաքապետ չի ներթվում եւ գնում ենք նոր ընտրությունների։ Ընդ որում ես համոզված եմ, որ այս անգամ ընդդիմության դիրքերը ավելի ուժեղ կլինեն, որովհետեւ մարտիկ ավելի ակտիվ կմասնակցեն ընտրություններին։ Սա էլ երկրորդ -ը սպասում ենք քաղաքական ուժերի արձագանքին, իսկ դες էլ Երևանցիներ եւս մեկ անգամ շնորհավորում եմ այս ընդ ությունների հետ կապված առողջությունն մաղթում եւ իարքե աստված պահապան լինի մեզ բոլորիս